Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համարտ։ Պետք է ռմբակոծվի գյանջան, ադրբեջանցիները չպետք է անպատիժ մնան։ Թուրքական ձեռագիրը այսօր էլ է նույնը, ինչ 100 տարի առաջ։ Մի մոռացեք, որ խեղկատակ Քոչվոր Ալիևի մանկության երազանքն է, տեսնել Երևանը և նոր սատկել։ Պատերազմի երկարատև ընթացքի դեպքում Ադրբեջանը կոչնչանա որպես պետություն, Թուրքիան կմասնատվի։ Արդյոք կարող էր Փաշինյանի չհրապարակված հարցազրույցը դառնալ իսկանդեր տեղեկատվական պատերազմում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով դեռևս շարունակում են մարտական գործողությունները, որոնք բավականին թեժ են։ Ինչ հնարավոր զարգացումներ են սպասվում, ինչու է այսչափ լեկտիացել Թուրքիան առհասարակ տարածաշրջանային լարվածության շուրջ, ազատ խոսքի տաղավարում զրուցել են հեղինակային հաղորդաշարի հեղինակ և վարող Գայանե Զարգարյանը և հայտնի քաղաքական վելուցապան Շիրակի պետական համալսարանի դասախոս պատմաբան Գագիկ Համբարյանը։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում։ Բավական սպասելի էր, որովհետև Ադրբեջանը և նրան սպասարգող և հովանավորող ուժերը շատ վաղուց դա չէին էլ թաքցնում, այո, իրենք չէին էլ թաքցնում, շատ վաղուց նախապատրաստվում էին, Արցախյան հիմնահարցով զբաղվող շատ օգտատեր էր, Facebook-յան իրենց հարթակներում հրապարակում էին նույն Ադրբեջանից Թուրքիա կատարվող ռազմական օդանավերի, ուրեմն չվերթների տեղեկությունները, Ուկրաինայից ուրեմն Ադրբեջան կատարվող եւս ռազմական ուրեմն փոխադրումների մասին էին տեղեկացնում, Ադրբեջանի նախագահան բացահայտ սպառնում էր Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախահայությանը, որ սա շատ երկար չի կարող շարունակվել, իբրև թե Ադրբեջանի հասարակության համբերությունը սպառված է եւ այլ եւ այլ, եւ այս կոնկրետ պատերազմական գործողությունների նախապատրաստվելը պաշտոնական Բաքուն շատ ակտիվորեն սկսեց իրագործել հուլիսյան ուրեմն դեպքերից հետո հայ-ադրբեջանական սահմանին, չմարսեցին հուլիսյան դեպքերի պարտությունը, չմարսեց փաստորեն Ադրբեջանը եւ փորձեց այս կերպ թոթափել, հա, ներսում պատկացած։ Այո, ուրեմն ադրբեջանցիների մոտ միշտ եղել է վախ և հայերի և Հայաստանի նկատմամբ, եւ այդ վախը իրենք ունեցել են մինչեւ 2016 թվականի ապրիլը։ 100 տարի առաջ այս օրին Հայաստանը պատերազմի մեջ էր Թուրքիայի հետ, եւ ահա այսօր եւս թեև պաշտոնապես պատերազմն Ադրբեջանի հետ է, սակայն դժվար չէ կռահել, որ էլի դիմացիներս նույն թուրքերն են կանգնած։ Եվ երբ 100 տարի անց նորից բախվում ենք նույն Թուրքի հետ, ի՞նչ է դա հուշում, գոնե կարողացել ենք 100 տարի առաջվա պատմությունից ինչ-որ դասեր քաղենք։ Հարցի պատասխանը Իրավունք TV-ի տաղավարում փորձենք ստանալ Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնի դեկան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռեդիկ Մինասյանից։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում։ Երբ մենք գտնում ենք պատմության հետնախորդ խորքերը, տեսնում ենք, որ թուրքական նույն ձեռագիրն է, ինչ որ 100 տարի առաջ։ Չմոռանանք, որ հենց սեպտեմբերի վերջերին ըստ էության 23 կա և թվական տեգալներով 28 հարաբերակցությամբ, երբ թուրքերը անցան հարձակման և սկսվեց ըստ էության թուրք-հայկական պատերազմը, ընդ որում այդ պատերազմի նախորդել էր, հիշենք, արդեն երկրորդ ինտերնացիոնալի, այսինքն Կոմիտերնի համաժողովը, որտեղ Հայաստանը դիտվել էր իբրև իմպերիալիստական երկիր, և Հայաստանի դեմ ընդ որում հայ բոլշևիկներն էլ ոգևորված նախապատրաստում էին թուրքական ուժերի հարձակումը, ըստ էության արդեն ձևավորված էր Քեմալ Բոլշևիկյան դաշինքը, դա 1920 թվականի օգոստոսի 24-ի եղբայրության սրտագիր համաձայնագրության ոգով էր, որով Ռուսաստանը, Բոլշևիկյան Ռուսաստանը իհարկե խոստացել էր ազգային ուխտը, Թուրքիայի ազգային ուխտը, որ ընդունվել էր ազգային մեջ ժողովում 1920 թիվ, հիշենք, հունվարի 28-ին արդեն
համաձայնություն էր տվել, այսինքն ազգային ուղտի սկզբունքներով առաջնորդվել եւ ընդունել էր ազգային ուղտը քեմալականներ եւ սրա արդյունքում քեմալական զորքերի անդան հարձակման հիշենք ռազմաճակատի ամբողջ երկարությամբ եւ հասան լուրջ հաջողությունների ես չեմ ուզում մտնեմ այդ նոր ռազմական գործողությունների ընթանուր ասեմ զարգացման մեջ սարի ղամուշում սկզբից լուրջ դիմադրություններ էր ցույց տալիս այկան բանակը բայց եւ թվական գերակշռություն եւ խուլխուճապը եւ նաեւ օդակյա պետությունների կողմից օգնությունը որ նրանք խոստացել էին սեբրո վստահության այդ օգնությունը չեղավ բացի անգլիացիների կողմից զենքի ուրեմն տրամադրմանը ուրիշ ոչ մի ռեալ օգնություն չեղավ վստահության Հայաստանը միայնակ էր պայքարում թուրքական ագրեսիայի դեմ եւ դրա արդյունքում հիշենք որ թուրքական կողմը եւ սարի ղամշը գրավեց հոկտեմբերի 30-ին կարս ընկավ ընդ որում խայտարակ էր կարսի պարտությունը հիշենք որ հնարավորությունները մենք ունենք կարսի բերտը պահելու ամեն անգամ ուսանողներին երբ տանում եմ դիպլոմներ այնտեղ հանձնելու ես կարսի բերտի պատմությունը նկարագրում եմ թե սանարի բերտը ինչպես ընկավ իրոք դա մեր խայտարագությունն է ես պետք ասեմ հնարավոր էր պաշտպանել բայց եւ ներքին հագասությունները եւ արտաքին նաեւ Ղարաբեքրի այդ ռազմական կարելի ասել գործողությունների արդյունքում եւ հարձակման նու արդեն խուճապի պայմաններում իրավիճակը ստեղծելու այս գործում հիշենք որ որոշակի եւ հրամանատարության որոշակի մեղքը կար եւ բացի դրանից այն բոլշևիկյան բոլշևիկների տարածած գաղափարախոսության որ հայկական ուժերի դեմ կռվում են ըստեղության ռուս թուրքական ուժերը խուճապը նույնպես այս ամենի իր ազդեցությունը գործեց չեմ ուզում դրա մեջ խորանամ ուղղակի ասեմ որ կարս ընկավ դրա արդյունքում արդեն Ալեքսանդրապոլում նոյեմբերին հիշենք որ պայմանագիրը ստորագրվեց իսկ այս իրադրությունից ռուսաստանը հիշենք որ ռուսական կողմը իհարկե լեգրանը մյուսները բանակցությունները հոկտեմբերի 28-ին արձանագրությունը ստորագրվեց որով ռուսական կողմը խոստանում էր մինչև 14 տվի սահմանը պահել եւ արդյունքում իհարկե այս հանգամանքը օգտագործվեց նաեւ Հայաստանը խորտանացնելու ուղղությամբ եւ դեկտեմբերի 2-ին հիշենք համաձայնագրով դրոսիլին եւ այդ համաձայնագրի արդյունքում Հայաստանի հանրապետությունը անկում ապրեց, ասինքն ստորագրվեց եւ 2.5 տարի տևող Հայաստանի հանրապետության փոխարինեց խորթային Հայաստանը դեկտեմբերի 2-ի համաձայնագրով ըստեյության հենց այդ նույն օրն է ստորագրվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը իհարկե ստրատեգիչ պայմանագիր էր պետք ասեմ պայմանագրի ստորագրման հետ էլ կապված գիտեք որ վիճաբանություններ կա այսինքն կարող են չստորագրել բայց ստորագրեցին եւ այլ դրան չեմ անդրադառնում միան նշեմ որ իսկապես պայմանագրի կետերը սահմանը ճանաչվում էր Ախուրյան Արաքս գիծը հիշենք որ թուրքան զորք Ալեքսանդրապոլում էր մնում Ալեքսանդրապոլն էլ նրա հսկողության տակ էր այդ պայմանագրով ըստ էության Հայաստան իրավունք չուներ 1.5000-ից ավելի զորք ունենալու 1500-ից ավելի զորք պահելու եւ այլն խայտարակ էր իսկապես իր կետերով բնույթով եւ այլն եւ պատահական չի հետագայում էլ թուրքերը անդադ շեշտադրում են Ալեքսանդրապոլի պայմանագրի վրա են անում Ադրբեջանը փորձում է աշխարհին ամեն կերպ ապացուցել, որ ունակ են զենքով Արցախի հարցը լուծել։ Մի մոռացեք, որ Տավուշյան մարտերից հետո Ալիևի հեղինակությունը իր իսկ հանրության անգամ իր կլանի կարկառու ներկայացուցիչների շրջանում միանգամից հավասարվեց հողին, որովհետև մենք ապացուցեցինք, որ հայը ստեղծել է այն զինվորի կերպարը, որը ժամանակին կռվել է հռոմի դեմ, ասորեստանի դեմ, խեթերի հետ պատերազմել։ Հիմա Ալիևն ուզում է ռևանշ վերցնել, որը հավաստիացնում եմ, ինչպես մինչ օրս է ծախողվել, այնպես էլ այսօրվանից հետո մատնված է ծախողման։ Իրավունքի հետ զրույցում անդրադառնալով Արցախում տիրող պատերազմական իրավիճակին նման կարծիք հայտնեց Արաբաջակատի հրամանատար Մամվել Եղազարյանը։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համար։ Արցախյան հակամարտության գոտում ստեղծված իրավիճակի դրա հետևանքների եւ Թուրքիայի գործոնի ակտիվացման հետ կապված իրավունքը զրուցել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի հետ։ Թուրքիայի կողմից հայ ժողովրդի եւ Արցախի դեմ սանձազերծած պատերազմի երկարատև ընթացքի դեպքում Ադրբեջանը կոչնչանա որպես պետություն, իսկ համաշխարհային սպառնալիք դարձած Թուրքիան կմասնակցի։ Այսօր մեր գերագույն խնդիրն այդ գործընթացը արագացնելն է։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։
Իրավունքը տեղեկատվական անվտանգության փորձագետ Տիգրան Քոչարյանից հետաքրքրվել է, թե արդյոք կարող էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի չհրապարակված հարցազրույցը դառնալ Իսկանդեր տեղեկատվական դաշտում։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Մեկնաբանել մի բան, որի մեջ չես հա, այսպես ասենք, այսինքն դեռևս մեր պաշտպանության նախարարն անունային ինչպես է անի, ինչ իր հնարավորությունները ունեցող, ոնց կզարգանան հետագայ պրոցեսները, դա արդեն կախված է ռազմաճակատում իրավիճակից և նաև աշխարհի քաղաքական փոփոխությունից, այսինքն ի վերջո պետք է հասկանանք Թուրքիան ինչը ուզում այս համանիշակ և մինչև որ աստիճանը թողնելով Թուրքիան սարդել է այս պատերազմում և մասնակցել այս պատերազմում որպես Ադրբեջանի սատարավ կողմ։ Դրա համար եմ ասում, որ գուշակությունը շատ զարդանել, բայց կարելի մի բան ներկայացնել անել, որ Ադրբեջանը կամ բլիցկրիգը տապալվել է և իրենք չհասան, ինչպես Ադրբեջանի պատերազմի ժամանակ չհասան այն նպատակի այսքան առաջ է, որ մաքսիմալ չափով պարած գրավել, դա ֆիքսել և փորձել հետ բերածի հաշվին նոր պայմանագիր ընկել, ընկել և արտադրել հայկական կողմին արդեն իրենց պայմանները։ Մենք կարող տեսնել, որ դա Ադրբեջանի դեռևս չի աջողում, ուսան չի աջողում։ Քննադատել ապելյան պատերազմի հանձն ժողովի ներքանի ստեղծել, ու հիմա շատ հասկացա պատերազմի ինչա, որ պատերազմի ժամանակ զոհեր են լինում, որ պատերազմի ժամանակ երիտասարդները զոհվում, նորակոչները չէ 18-18 տարեկան են, հետ իր համար շատ լավ դասանին և բոլոր մնացածների համար, օրինակ երեք պարլամենտում պաթոսով խոսում են, վերջապես շատերի գլուխը մտավ միջանշանակում պետություն, բանակ, պատերազմ։ Կարծում եք? Հա, իմ կարծիքով, մինչև քրդերի չեն ուտում, չեն հասկանում, դա շատ լավ ասես շատերի, չասես գործ։ Դա չէ ինչ արինելու, էլ իմ ասեմ, պատերազմը վերջանա, ասված դա մեր պլուսով վերջանում ես համար, որ կարողանանք մեր նպատակները որ դրել ենք, բայց եմ ասում, պատերազմը այս տարածաշրջանում լինել է պերմանենտ երևույթ, անընդհատ լինել է, հիմա չլինի 10 տարի հետո կլինի 20 տարի, պրոբլեմ կա, գեոպոլիտիկ պրոբլեմ կա հայերի հետ կապված ստեղ, դրա համար ասում եք, մենք հաղթենք, հետո հարցերը լուծենք։